Խաղաղություն եմ մաղթում ձեզ, տիրոջ խաղաղությունը, լույսը բարի է, սկսում են նոր տարին, այսօր հունվարի 2-ն է, թող իրականում հաջողակ տարի լինի բոլորիս կյանքում, իսկ հաջողակ տարի լինելու բանալին քրիստոնյայի համար Հեսու 1:8-ում ասեց արդեն Տերը, որ Հեսուին պատվիրեց, որ այս օրենքի գիրքը, տիրոջ խոսքը այսինքն, որ օր ու գիշեր դրա մասին մտածենք, խորհենք, այն ժամանակ ասում է, քո ճանապարհները հաջողական են, եկեք սիրելիս ապրենք այսպես, այս տարի թող օրենքի գիրքը, տիրոջ խոսքը մեր կյանքի ուղեցույցը լինի, քանի որ նոր տարի է, ես ուզում եմ նաև մի բանի մասին էլ խոսել, առաջի կորինթացիներից 5-րդ գլուխ 7-ից 8-րդ խոսքերը, դեն գցեք հին խմորը, որ նոր զանգված լինեք, ինչպես որ անխմոր եք, որովհետև մեր զատիկը մորթվեցավ մեզ համար, Քրիստոսը, ուստի տոն կատարենք ոչ թե հին խմորով և ոչ թե չարության և անզգամության խմորով, այլ մաքրության և ճշմարտության չխմորվածովը, ամեն, հներն անցան սիրելիներս, ամեն բան նոր է, անցյալ տարին արդեն անցյալում է, հին խմորը, էլ մերը չի, մենք նոր խմոր լինենք, նոր զանգված, եթե հներում, ինչպես այստեղ խոսքն է ասում, որ ես մեր կյանքում մի գուցե եղել են չարություններ, անզգամություններ, անօրենություն, թող այս տարի դա լինի անցյալ և նոր խմոր լինի, որն է նոր խմորը, սրբություն, մաքրություն, ճշմարտություն, ճշմարտության խմորով գնանք, Քրիստոսն է ճշմարտությունը, և տոն կատարենք, նաև սա խոսում է հաղորդության մասին, սա խոսում է զատիկի մասին, այնպես որ սիրելիներս, թող տոն լինի մեր սրտում այս տարի, ոչ թե վիշտ, տխրություն, տրտմություն, այլ ուրախության տոներ տոնենք մեր սրտում Քրիստոսի հետ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը բոլորիս հետ լինի, ամեն.